Վաղարշաբաթում տեղ ունեցավ քվեարկություն, արդեն պատկերը հայտնի է, չնայած քաղաքացիական պայմանագիրը չի ստացել քաղաքացիների մեծամասնության, այսինքն 50+ աջակցություն չունի, բայց այնուամենայնիվ դե հիմա ընտրական օրենսգրքի յուրահատկությունն է մեր, հնարավորություն է տալիս կառավարման լծակները իրենց ձեռքը վերցնել։ Ձեզ համար ինչ պատկեր բացեցին այս ընտրությունները։ Նախ առիթ ունեցել ենք խոսելու, մի քիչ հետ գնանք նույն Գյումրիի փառաքարի ընտրությունները եւ հիմա այս ընտրությունները։ Այդ երկու ծայրահեղ մոտեցումները վստահ եմ քան արդյունավետ չի, ընդունելի չի, որ երբ մի դեպքում ընդդիմությունը հաղթեց, այդ թվում նաեւ մենք վերջ, ամեն ինչ լավ է, ԿՊ-ն վերջացավ ու նույնը հակառակը հիմա պետք է չի հուսահատվել։ Դրանք ընդհանրապես գործոններ են, որոնք ազդում են քաղաքական միջավայրի վրա, ունենալու են որոշակի ազդեցություն նաև 26 թվականի ընտրությունների վրա, բայց համարել Էջմիածնի ընտրությունները տենց են, որ դարի ընտրություններն էին, իհարկե չէ։ Այն որ քաղաքացիական պայմանագիրը հաղթեց, իհարկե մտահոգիչ է, անկախ ամեն ինչից, բայց մի քանի գործոններ կա, որ եկեք հասկանանք, նախ Գյումրիի ընտրությունները առավել եւս այդ փորձը հաշվի առնելով Նիկոլ Փաշինյանը իրեն հետ պահեց մեծ հաշվով այս ընտրություններից, հա, որտեղ հիշենք եւ Գյումրի էր գնաց եւ նաեւ փառաքարեր եկել ընտրությունների ժամանակ սարքել էր քաղաքական ընտրություններ ու երկու տեղն էլ նաեւ պարտվեց։ Հիմա փաստորեն այստեղ Նիկոլ Փաշինյանը չեկավ։ Այդ մասով մարդիկ հասկացան, որ քաղաքական ընտրություններում իրենց վիճակը այդքան էլ լավ չի։ Դա համար էլի փորձեցին հա տես կենցաղային քաղաքային ընտրություններ անել, հա, ավելի շատ թիմ ընտրություններ անել, դրանով պայմանավորված ավելի շատ հա այդ լոկալ խնդիրների մասին են խոսում, հետեւաբար դա նույնպես իր դերը խաղաց ու ամենայն հարգանքով, բայց ընդդիմադիր դաշտում էլ մենք ականատես եղանք սուր քաղաքական մրցակցության, էլի տարան, իսկ այդ պարագայում երբ որ գնում ես լոկալ ընտրությունների իդեպ Էջմիածին ի տարբերություն ունենք Գյումրի 18 թվականից էր ԿՊ-ն ղեկավարում։ Իսկ անկախ ամեն ինչից այդ մարդիկ ընդեղ իշխանություն են, որ ասում են հաղթե, ում եք հաղթե, 7 տարի դուք եք այդտեղ իշխանության, դուք ձեզ եք հաղթե։ Իսկ տեխնիկական հիմա համայնքի ղեկավար այդ